Ողջույն բոլորին։ Սա առաջին օրն է, որ ես փորձում եմ գրագետ խոսել, որպեսզի ունենամ գրագետ խոսք և խոսեմ առանց ը-երի, առանց ձայնարկությունների և առանց օտարաբանության, այսինքն առանց օտար լեզվի բառերի։ Նույն ինքը ռուսերեն և անգլերեն, որոնք իմ խոսակցական բառապաշարում շատ-շատ են։ Ուրեմն այս տրենդը չէ, այս էքսպերիմենտը, էքսպերիմենտը հայերեն չի, այս փորձը կատարում է ռուս բլոգեր, բլոգեր, այս փորձը կատարում է, այս փորձը անում է ռուս բլոգերներից մեկը, և ես նրանից ոգեշնչված որոշեցի այն ևս փորձել հայերենում։ Ու դա այդքան էլ լավ չի ստացվում, ինչպես տեսնում եք, որովհետև իրականում շատ դժվար է, երբ փորձում ես առանց ը, իրականում շատ դժվար է, երբ փորձում ես կենտրոնանալ քո խոսքի վրա և չօգտագործել այն բառերը, որոնք սովորաբար օգտագործում ես առանց ը։ Մեկ րոպեն արդեն լրացավ և ինձ թվում է արդեն կարող ենք ավարտել։ Եթե սա ձեզ դուր գա, ես կնկարեմ երկրորդ մասը։